ես Գևորգյան Լուսինեն եմ, թիվ 170 ավագ դպրոցի 12-րդ դասարանից սովորում տնտեսագիտական հասկում։ TSTKM Սմրցույթը բաղկացած էր 3 հիմնական փուլերից՝ կրթություն, մշակույթ և սպորտ, ես մասնակցել եմ սպորտ ճյուղին, կազմակերպված էր TST ընկերության և NTF բարեգործական հիմնադրամի միջոցով։ Մրցույթի հիմնական գաղափարը հավասարություն և պայքար, ամփոփված մեկ վերնագրի տակ։ Մրցույթին մասնակցում էին 2 ավագ դպրոցներ՝ թիվ 170 և 43։ Մրցույթում հաղթողներ և պարտվողներ չեղավ, քանի որ իմաստը հենց հավասարությունն էր։ 2 դպրոցներին TSD կազմակերպության կողմից դրամադրվեցին արվեստական ջուրագիր համակարգիչներ և դեպի Գերմանիա ուղեգրեր, որի հաղթողներից մեկը հենց ես եմ։ Մրցույթը կրելու է շարունակական բնույթ և պարբերաբար կազմակերպվել է ոչ միայն Երևանի, այլև մարզերի բոլոր դպրոցներում։